Alo. Alo, բարև ձեզ. Բարև ձեզ. Ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար, ձեզ հետ Նիկոլ Նախոսյան Փաշինյան. Իմ ձեռքի տակ եղած ցուցակներով ձեր հոսանքը անջատած է, դա իրականություն է թե չէ? Այո. Հիմա ձեր տանը հոսանք չկա? Չէ, չկա հոսանք. Իսկ ձեր ընտանիքի մասին կպատմեք? Ընտանիքը, ես եմ ու բալիկս, ամուսինս մահացածը, անչափահաս բալիկն է։ Օգնություն ստացել եք? Ես չէ։ Ինչի՞ չեք ստացել։ Աշխատանք ունեք։ Ես աշխատող եմ։ Որտեղ եք աշխատում։ Պատկերասրահում ազգային։ Բա ենթադրենք, հիմա ստանում եք ենքան աշխատավարձ, ինչքան ստանում եք ասենք հունվարին։ Բա ինչպես է ստացվել, որ հիմա հունվարին այդ նույն աշխատավարձով հունվարի պարտքը վճարել եք։ Իսկ հետո հետո ուղղակի խնդիրներ եղավ, կուտակվեց, դրա համար չեմ վճարել։ Իսկ ինչն է, կարող այն հայտարարությունը, որ ֆորս մաժորը չեն անջատելու, էդ էլ է օգնել, որ չվճարի։ Դե մի քիչ դա, մի քիչ էլ չէ, անձնական խնդիրներ եղավ, մեռը մի քիչ դժվար հանեցի, բալիկ փոքր է։ Հիմա տանը հոսանք չկա։ Չէ։ Բա ոնց է արնելու դա։ Չգիտեմ, ես երկու օրը կճարեմ, կվճարեմ։ Պարտք պետք է վերցնեք, հա։ Ինչքան աշխատավարձ եք ստանում, եթե գաղտնիք չի։ Մինիմալ 67,000 Ձեր բալիկը ինչքան է։ 3.5 տարեկան։ Ինչ անունը։ Անգելինա։ Հա, կբարևեք Անգելինային։ Շնորհակալ եմ շատ։ Ես նշեցի ինձ մոտ ձեր տվյալները։ Ահա, ուղղակի բալիկը շատ փոքր էր ամուսինս, մահացել է, դժվարություն էր, բայց կմոտ ընթարկացում, առողջին է կրկնեմ։ Լավ, ինչքան է պարտքը ձեր։ Չգիտեմ ճիշտ, ասած, համար համարյա 90,000 է հասնում։ 90,706 դրամ։ Բայց հա, 90,706 դրամ։ Շատ լավ, ես ֆիքսեցի ձեր դեպքով կհետաքրքրվեմ առնվազն։ Շնորհակալ եմ շատ։ Լավ է, լավատեսեք, բայց թե շատ տրամադրությունները շատ ընկած է, որ հոսանք անջատել։ Ոչինչ, հիմա քույրիկիս տուն եմ գնացել, միջով կզլուպեմ այդ հարցը, հետ կտեղափոխեմ։ Շնորհակալ։ Կներեք, ոնց որ շփոթեցի, ուրիշ տեղ նշեց։ Ձեր անունը Գայանե է, չէ՞։ Չէ, Մարին է։ Մարին, ահա, հա, հեղա։ Եղավ, շնորհակալ եմ, լավ եղեք։ Մենք էլ եմ շատ շնորհակալ ձեզանից, այնպես շատ սիրում եմ։ Ես էլ ձեզ եմ սիրում, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, բարևություն։